Սայք մարզային հեռուստաընկերության եթերում ազդարարժ լրատվականն է, տաղավարում աշխատում է Ելենա Ավետիսյանը, բարև ձեզ։ Ազգային ժողովը դեկտեմբերի 23-ին բացքվեարկությամբ վավերացրել է Ռուսաստանի հետ գազային 3 համաձայնագիրը, որոնք ստորագրվել են դեկտեմբերի 2-ին Ռուսաստանի Վլադիմիր Պուտինի Երևան կատարած այցի ժամանակ։ Վիճահարույց փաստաթղթերի վավերացման օգտին քվեարկել է 77 պատգամավոր իշխող կոալիցիայի ներկայացուցիչները, դեմ և ձեռնպակ քվեարկողներ չեն եղել, քանի որ ոչ իշխանական խմբակցությունների պատգամավորները քվեարկության ժամանակ լքել են խորհրդարանի նիստերի դահլիճը։ Խորհրդարանականները քվեարկել են ձեռքով, պատճառն այն էր, որ ընդդիմադիժարանգություն խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջանը նախորոք հավաքել էր որոշ հանրապետական պատգամավորների էլեկտրոնային քվեարկության համար պահանջվող Քարտերը։ Ընդդիմադիր պատգամավորները պնդում են, որ խախտվել է ազգային ժողովի կանոնակարգը, քանի որ ձեռքով քվեարկության դեպքերում քվեները պետք է հաշվի ոչ թե խորհրդարանի նախագահությունը, ինչպես տեղի ունեցավ, այլ 7 հոգանոց հաշվիչ հանձնաժողովը։ Ազգային ժողովի նիստն ուղեկցվել է խորհրդարանի շենքի մոտ անցկացվող բողոքի ակցիաներով, որի մասնակիցները խորհրդարանականներից պահանջել են չվավերացնել այդ համաձայնագրերը, քանի որ այդ փաստաթղթերով նրանց համոզմամբ Հայաստանը կորցնում է իր էներգետիկ անկախությունը։ Ազգային ժողովում հայ-ռուսական գազային համաձայնագրերի քվեարկությունը բոյկոտած ոչ իշխանական 4 խմբակցությունը հայտարարել են, որ քվեարկությունը չի կայացել, քանի որ այն կարգի խախտումով է տեղի ունեցել։ Այս մասին ազգային ժողովում ասուլիս են արել եւ հայտարարություն տարածել քվեարկությունը բոյկոտած խմբակցությունների ղեկավարները։ Ի դեպ, նրանք նիստերի դահլիճը լքելուց հետո որոշ ժամանակով միացել են դրսում ցույց կատարող քաղաքացիներին, հորդորել նրանց միահամուռ լինել, քանի որ իրենց բնորոշմամբ հայ-ռուսական հայտարար համաձայնագրերի դեմ պայքարը շարունակվելու է։ Ինչու Հայաստանում Մայդան տեղի չունեցավ, վերլուծելով Լևոն Տեր-Պետրոսյանը նշել է Հայաստանում Եվրամայդանի չկայացման պատճառ։ Ինչու Հայաստանում Մայդան տեղի չունեցավ։ Հարցի պատասխանները ըստ Տեր-Պետրոսյանի շատ են կարևորները, սակայն 3-ը։ Հակառուսական տրամադրված որոշ անհատների եւ մարգինալ տարրերի մշտական արգայությամբ հանդերձ Հայաստանում հակառուսականություն որպես երևույթ երբևէ գոյություն չի ունեցել եւ հիմա էլ գոյություն չունի։ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքով անհնար է շղթել, որ հայ ժողովրդի ֆիզիկական գոյությունն ապահովվել եւ հայոց պետականությունը վերականգնվել է մեծ հայկի ռուսական տիրապետության տակ հայտնված տարածքում։ Երկրորդ պատճառը նույնպես պատմական է դասի տեսքով։ Սերից ամենադառն անշուշտ 1920 թվականի ողբերգությունն է։ Երբ արևմուտքի վրա անհաշվենկատ խաղադրույք կատարելու եւ ըստ էության հակառուսական դիրքորոշում որդեգրելու պատճառով մեր երկրի ժամանակի իշխանությունները ոչ միայն չկարողացան հասնել արևմտահայաստանի ազատագրման իրենց միակ նպատակին, այլև կորցրին առաջին հանրապետության դեֆակտո եւ դե յուրե տարածքի ուղիղ կեսը։ Հայաստանում Մայդանի չկայացման երրորդ պատճառը ըստ առաջին նախագահի հայ ժողովրդի խորը հիասթափությունն է արևմուտքից ու նրա կիրառած երկակի ստանդարտներից։ Եթե արևմուտքը Հայաստանի պարագայում աներ Ուկրաինայի ընդհանրիկ իրադարձությունների արդիվ կատարած քայլերի թեկուզ 1%-ը, այն է 2008-ի փետրվարյան շուրջօրյան նստածույթի ժամանակ Հայաստանի իշխանություններին ընդամենը զգուշացներ խաղաղ ցուցարարների նկատմամբ ուժի կիրառման անթույլատրելության մասին, ապա մեր երկրում այսօր իրավիճակը բոլորովին այլ կլիներ։ Ըստ Տեր-Պետրոսյանի արևմուտքը հնձեց այն, ինչ ցանեց, քանի որ ժամանակին գնահատական չտվեց այսօրվա իշխանությունների քայլերին, ու եթե այժմ դժգոհում է արևելյան գործընկերության երկրների վրա Ռուսաստանի գործադրած ճնշումներից, դրանում նախև առաջ թող իրեն մեղադրի, որ այդ գործոնը ի սկզբանե հաշվի չեր առել։ Թբիլիսիի քաղաքային դատարանը ժամանակավորապես կասեցրել է քաղաքապետ Գիգի Ուգուլավայի լիազորությունները, նրա պաշտոնն այժմ կզբաղեցնի քաղաքապետ Սևդիա Ուգրեխելիձեն։ Ուգուլավան առանցքային դեր է կատարել Վարդերի հեղափոխության ժամանակ եւ եղել է նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի աշխատակազմի ղեկավարը։ Հիմա նրան մեղադրում են խորհրդարանի 2012 թվականի ընտրությունների ժամանակ պետական միջոցներից միասնական ազգային շարժում կուսակցության քարոզարշավի համար շուրջ 28 միլիոն դոլար ծախսելու համար։ Ուգուլավան հերքում է մեղադրանքը եւ պնդում, թե այս ամենը քաղաքական ենթատեքստ ունի։ Իշխանության գործադրած ճնշումներն իրենց նպատակին հասան թբիլիսցիների ավելի քան 55%-ի կողմից ընտրված քաղաքապետը հրացվեց պաշտոնից, դատարանի վճռից հետո հայտարարել են նա։
Ստամբուլում Թուրքիայում վերջին օրերին տեղի ունեցած սկանդալային իրադարձությունների կծիկը շարունակվում է բացվել։ Վարչապետ Էրդողանը հիմա մեղադրում է իր երկրում դիվանագիտական առաքելություն իրականացնող դեսպաններին սադրիչ գործողությունների համար։ Էրդողանը Սամսուն նահանգում հայտարարել է, որ դեսպանները պետք է իրենց գործով զբաղվեն, դուրս չգան իրենց իրավասություններից, քանի որ դրանից հետո իրենք արտասահմանցի դիվանագետներին իրենց երկրում պահելու դրդապատճառ ունենա։ Նշենք, որ խոսքը մի քանի տասնյակի հասնող ձերբակալությունների մասին է, որոնք ոստիկանությունն իրականացրել էր Ստամբուլում և Անկարայում։ Ձերբակալվածների թվում են նաև Էրդողանի կառավարության 3 նախարարների որդիները, նրանցից մեկին բնապահպանության նախարարի տեղային հարցաքննությունից հետո արդեն ազատ են արձակել։ Դեռևս ձերբակալված են էկոնոմիկայի և ներքին գործերի նախարարների որդիները։ Ներքին գործերի նախարար Մուամեր Գյուլերը հրաժարականի հարցով դիմել է վարչապետին։ Ձերբակալություններից հետո Էրդողանը ոստիկանության շուրջ 5 տասնյակի հասնող աշխատողների ազատման հրաման էր տվել, այդ թվում Ստամբուլի ոստիկանապետի։ Միացյալ Նահանգները մտադիր է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մշակել մի որոշում, որը կվերականգնի Իրանի նկատմամբ պատժամիջոցները, այն դեպքում, եթե պաշտոնական Թեհրանը չկատարի իր միջազգային պարտավորությունները միջուկային ծրագրի շուրջ։ Այս մասին հայտարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Սյուզան Ռայսը։ Այս փաստաթուղթը հնարավորություն կտա մեխանիկորեն վերականգնել պատժամիջոցները, ասել է ամերիկացի պաշտոնյան։ Իրանն ավելի վաղ հայտարել էր, թե իր միջուկային ծրագրի հարցով Ժնևում գերտելությունների ներկայացուցիչների հետ բանակցությունները բավականին դանդաղ են ընթանում։ Նոյեմբերի 24-ին ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Իրանը պատրաստ է 6 ամսով սառեցնել միջուկային ծրագիրը, ինչի դիմաց արևմուտքը կվերացնի պատժամիջոցների մի մասը։ Արևմուտքին մտահոգում է պաշտոնական Թեհրանի կողմից միջուկային զենքի ստեղծման հնարավորությունը։ Էդուարդ Սնոուդենը հայտարարել է, թե երախտապարտ է Ռուսաստանին ազատ ապրելու և համաշխարհային քննարկումներին մասնակցելու հնարավորության համար։ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության գործակալության և հետախուզական վարչության նախկին աշխատակիցը բրազիլական Գլոբո հեռուստաալիքի Ֆանտաստիկո հաղորդման առանց արցանց տված հարցազրույցում հայտնել է, թե արդեն բավականաչափ տիրապետում է ռուսերենին, այդ լեզվով բոլորին սուրցրենցյան տոնի առիթով շնորհավորելու համար։ Սնոուդենը հայտարել է նաև, թե չի ափսոսում, որ բացահայտել է ամերիկյան հատուկ ծառայությունների գաղտնի գործողությունները, որոնք տվյալներ են հավաքել ինտերնետային խոշորագույն ընկերությունների, օգտատերերի անձնական տվյալների և հաղորդակցությունների մասին։ Միխայել Խոդորկովսկին մտադիր չէ զբաղվել քաղաքականությամբ կամ վերադառնալ գործարար ոլորտ, նա ցանկանում է զբաղվել հասարակական աշխատանքով, մասնավորապես քաղբանտարկյալներին օգնելով։ Ազատության մեջ հայտնվելուց հետո Բեռլինում հրավիրված առաջին ասուլիսում նա նշել է, որ այսօր էլ իրեն մեղավոր չի ճանաչում և որ նախագահ Վլադիմիր Պուտինին ուղարկած ներման խնդրում մեղքի խոստովանություն չի եղել։ Խոդորկովսկու խոսքով ինքը կվերադառնա Ռուսաստան, երբ գերագույն դատարանը հանի Յուկոսի գործով իրեն առաջադրված մեղադրանքը։ Իսկ մինչ այդ նրա գերմանական վիզան կշարունակի ուժի մեջ մնալ, Յուկոս նավթային ընկերության ղեկավարը դատապարտվել էր ֆինանսական խոշոր չարաշահումների մեղադրանքով և ազատազրկված էր շուրջ 10 տարի։ Ռուսաստանի սահմանադրության 20-ամյակի առիթով ընդունված համաներման արդյունքում ազատ է արձակվել Ռաշիա Ռիոթ խմբի անդամ Մարիա Ալյոխինան։ Նրա փաստաբանը հաստատել է, որ ակտիվիստը դուրս է եկել Նիժնի Նովգորոդում գտնվող գաղութից ու ուղևորվել Մոսկվա։ Ենթադրվում է, որ առաջիկայում ազատության մեջ կհայտնվի նաև խմբի մյուս անդամ Նադեժդա Տոլոկոլնիկովան։ 2012 թվականի օգոստոսին նրանք 2 տարվա ազատազրկման էին դատապարտվել խուլիգանության դրանքով։ Փուսի Ռիոթ խմբի աղջիկները ներխուժել էին Քրիստոս ամենափրկիչ եկեղեցու խորան և կատարել «Տիրամայր փրկիր մեզ Պուտինից» երգը։ Գալիք տարին չեքիջանական է լինելու, 2014-ի ընթացքում մաեստրոյի մեծ արման երեկոներ կլինեն։ Քանի տարի է երաժշտությունը իր համար կենսակերպ դարձել, մաեստրոն պատասխանում է առանց հաշվելու, 8 տասնամյակ է, որ ապրում է նոտաների հետ։ Դրանցից միայն 52-ը Հայաստանի պետական ակադեմիական երգչախմբում, որը գեղարվեստական ղեկավարն է։ Վարպետն ունի բոլոր հնարավոր կոչումները։ Չեքիջանի տեսակը մեկ բառով լավ հայ, մեծ հայրենասեր, իսկ մի քանի բառով դրան պետք է ավելացնեմ մեծ երաժիշտ, որի անթիվ համերգները աշխարհի ամենահեղինակավոր բեմերից հնչել են։ Դարաշրջանի երաժշտական արվեստի մեծագույն ֆենոմեն, այս կոչմանը համաձայն են բոլորը, բացի Չեքիջյանից։ Տարակուսանքի մեջ է, հարցնում է, իսկ դուք այս մտքին համաձայն եք։ Այստեղ եկել են, այս կամ բազմություն, ուզում են ավացնել, որ ես 85 տարեկանում, ես չեմ համոզվում։
Աշխարհի 67 նվագախմբերի հետ աշխատած դիրիժորը երաժշտությունը համարում է իր էությունը։ 2014-ը չեկի ճանական է լինելու։ Ամբողջ տարվա ընթացքում մեծարման բազմաթիվ երեկոներ կլինեն։ Նշելու են նրա 85-ամյակը։ Առաջինի մեկնարկը տրվում է 2013-ին, ծննդյան տարեդարձի նախորեին։ 85 տարեկան եղավ, բայց հետո ինչ որտեղ երեխա եմ, ինչ որտեղ երեխու բնավորությունն եմ, ինչեւ որ հատկապես մի միջոց խոստանում է երկար հիշվել։ Ամռանը անցկացվելու է Էրեբունի Երևան խմբերքի կատարում՝ տարբեր երգչախմբերի ու 800 երաժիշտների մասնակցությամբ, որը կդառնա մաեստրոյի մեծարման գլխավոր ակորդը։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ ռեժիսոր Սիրանուշ Ղուկասյանն արժանացել է Թատերական գործիչների միության ոսկե մեդալի։ 60-ից ավելի դեր, 100-ից ավելի բեմադրություն, սրանք Սիրանուշ Ղուկասյանի կենսագրության անբաժան մասն են կազմում։ Չնայած պատկառելի տարիքին, նա աշխատում ու ստեղծագործում է մեծ կենսասիրությամբ, նորի ու առավել լավի որոնման և բացահայտման ձգտումով։ Աչքրված էր, որ ֆրեզնոյին մեջ ելույթ պիտի ունենա չինական գրգեսը։ Գրգեսը գիտես ինչ է, հրապարակին մեջ տղը մեծ վրան մխապած են, վրանին թուրը դիկնիկներ դրած են, դիկնիկների գլխուն վրևը կրակ կվարի ադիգալույսն է, օրկեստրը կնվակե ու մարդիկ գրգես կմտնին։ Վիլյամ Սարոյան Սիրանուշ Ղուկասյանի մատուցմամբ մոնոներկայացումն ու մոնոթատրոնն իմ տարերքն են, ասում են նա։ Այն հնարավորություն է տալիս զգալու ոչ միայն բեմը, այլ նաև լինել հանդիսատեսին առավել մոտ ու առավել անկեղծ։ Միշտ կողմ եմ եղել ավելի շատ բաց բեմին, այսինքն կուզենամ, որ հանդիսականի աչքերը տեսնեմ, կուզենամ, որ հանդիսականի շփումը, զգացողությունը, շունչը զգամ։ Այդ առումով մոնոներկայացումը տալիս է մեծ-մեծ հնարավորություն։ Ռեժիսոր դառնալը եղել է երազանք, որն անմնացորդ իրականության է վերածվել։ Հաջողության հասնելու գրավականը երբեք չհուսահատվելն է, անգամ այն պարագայում, երբ շուրջն ամեն ինչ մռայլ է ու մութ, դիչ հարակամներով ու հոռետեսներով։ Ռեժիսորն անկեղծորեն խոստովանում է, որ իրեն ուժ ու նոր լիցքեր են տալիս ոչ միայն բարի, այլ նաև վատը կամեցողները։ 70 տարեկանում անգամ Սիրանուշ Ղուկասյանը լեցուն է ոգևորությամբ։ Երբեք չեմ խուսափել իմ տարիքից, որովհետև տարիքը որևէ կապ չունի գործունեության հետ, տարիքը ընդհանրապես բեռ է, որը դու տանում ես։ Եվ անշուշտ այդ տարիների ընթացքում ես հասցրեցի անել այն, ինչ երազում էի, բայց ինչպես երազումելը դեռ չեմ հասցրել։ Տիկին Ղուկասյանը նպատակ ունի ստեղծել 4 ժանրից բաղկացած մանկապատանեկան թատրոն։ Անվերջ աշխատում է ու ստեղծագործում, հերթական տիկնիկն ու ներկայացումն արդեն պատրաստ են։ Հովհաննես Թումանյանի անհաղթ ակտորը 2 ժանրով։ Ոսկի եմ գտել, ոսկի, հալալ, աշխատած, քրտինքով վաստակած ոսկի, որը թակավոր ուզեց խլել, բայց չմարսեց։ Երբ փոքր էի, հավաքում էի տիկնիկներին ու նրանց կարգադրություններ անում, հետո հասկացա, որ դա էր հենց իմ մեջ ապրող ռեժիսորը։ Սիրանուշ Ղուկասյանը ցավով է փաստում, որ շատ քիչ է խոսվում 88-ի երկրաշարժից մեկ ամիս անց իր նախաձեռնությամբ ստեղծված Հուսո Փարոս հոգեբանական կենտրոն։ Աշխատել են վախեցած ու խղճ երեխաների հետ, օգնել են նրանց կայունացրել փոքրիկների ներաշխարը տիկնիկների միջոցով։ Սա Սիրանուշն էր, այն երեխաները, որոնք կորցրել էին շնչելու հնարավորությունը, ծիծաղի միջոցով հանում էինք։ Երբեք չի փոշմանել մասնագիտության ընտրության հարցում, ուսանողական ընկերների ու դասընկերների մասին էլ խոսում է մեծ ակնածանքով։ Լսեք ինչ հրաշքներ են այսօր հայոց թատրոնում միայն մեր կուրսեցիներն են։ Վլադիմիր Սեփեչյան, Մոսկվայի գլխավոր նկարիչը, Արմեն Խանդիկյան, դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար, Վահե Շահվերդյան, Սունդուկյանի թատրոնի գեղարվեստական ղեկավար, դե Սիրանուշ Ղուկասյան, Սվետլանա Քոչարյան, բոլորս թատրոնում են։ Ծածկում բազմից է գնահատվել Սիրանուշ Ղուկասյանը, շատ պատվոգրեր, շնորհակալագրեր ու դիպլոմներ է ստացել։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչը վերջերս նաև արժանացել է Թատերական գործիչների միության ոսկե մեդալի։ Կարևորելով ձեռքբերումները, շեշտում է, որ իր համար ամենաթանկը շարունակում է մնալ հանդիսատեսի սերն ու գնահատականը։ Ես սիրում եմ, երբ հավատում են ինձ։ Ընդհանրապես, եթե որևէ մեկին չեն հավատում, ոչինչ չի ստացվում,
հավատը դա սերն է, հավատը դա ունակություն չէ, ունակություն կարող է ունենաս, բայց եթե հավատ չունես որևէ մի հարցի շուրջ փոքրիկ անգամ չես կարող հասնել։ Տիկին Ղուկասյանը նաև գրքերի հեղինակ է, Թարթարի երգը, Ցրտերի քաղաք Գյումրի, ինչպես նաև բազմաթիվ մենագրություններ ունի։ Նրա աշխարհն անծայրածիր է, լավատեսության ու կենսասիրության մարմնացում, ապրում, աշխատում և արարում է երիտասարդական ավյունով։ Սիրանուշ Ղուկասյան ռեժիսորը դեռ շատ ասելիք ու անելիք ունի։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Կապված ջերուցման շրջանի մեկնարկի և ամանորի տոների հետ հայանտարպուակը խստացրել է անտարպետություններում հսկողությունը։ Դեկտեմբերի 13-ից 31-ը փշատերև ծառերի հսկողությունը կատարվում է նախկին 8-ի փոխարեն 12 ժամով։ Անտարապետերին և պահակներին միացել է նաև ոստիկանության աշխատակիցները, սակայն պահպանությունում թերի է, քանի որ անտարապահը 30 տարուց ավելի չունի համապատասխան հագուստ, զենք և ձի։ Շիրակի մարզի անտարտտեսությանը պատկանող 2500 հեկտար տարածությունից 520 հեկտարն անտարապատ է։ Սոճի, հացենի, թխկի, ակացիա և վայրի կաղնի։ Հիմնականում այս ծառատեսակներն են կարողանում դիմանալ Շիրակի բնակլիմայական պայմաններին։ Գյումրու անտարտտեսության մասնաճյուղի տնօրինության հավաստման մեր մարզում ողության կամ անօրինական հատումների ցուցանիշը ցածր է՝ ի տարբերություն Նորու և Տավուշի։ Սակայն կապված ջերուցման շրջանի մեկնարկի և Գալիկ Ամանորի հետ անօրինական ծառահատման դեպքեր գրանցվում են։ Մեր մարզում առաջին այս տարի այդպիսի դեպքեր չեն արձանագրվել։ Ադամ են 1, 2, 8, 10 անց ծառեր դել հիմնականում այդ բարելափայտի համար չեն հարում։ Պատասխանատուի վստահեցման անօրինական հատումները զգալի թիվ չեն կազմում։ Վերջին 1-2 տարում մասնավորապես ճաջուրի անտարպետության մեծ վնաս չի հասցվել։ Հիմնականում փշատերև մոտ 20 ծառի կատար է հատվել։ Հայանտարի թույլտվության փշատենու սոճու ճյուղեր են ետվել Գյումրու գլխավոր տոնածառի համար։ Բոլոր աշխատանքների իրականացման և դրանց անվտանգ կազմակերպման համար անտարպետությունները լուրջ ուշադրության կարիք են զգում։ Շատերը դեգրադացված են, կարիք ունեն խնամքի լուսավորման աշխատանքների։ Գյումրու անտարտտեսության մասնաճյուղը այլ խնդիրներ ևս ունի։ Հայանտարի նախազգուշացմամբ դեկտեմբերի 13-ից 31-ը անտարպետություններում հսկումը խստացվել է, միայն թե ծառերը 24 ժամ անընդմեջ չեն հսկվում։ Աշխատանքային ու ջերմյա գրաֆիկ է գործում համապատասխան ֆինանսական միջոցների բացակայությամբ պայմանավորված։ Հերթափոխով ապահով ենք մինչև, ասենք, 11-ը, 12-ը, բայց գիշերն է ուղղվում, ժամը 4-ին, 5-ին, երբ մարդուն աշխատացնես, մենք պարտավոր ենք չէ՞ մարդու մարտադրել։ Այդ 8 ժամն էլ հնարավոր չի լինում լիարժեք պապանության պապահովել։ Յուրականջոր անտարապայ հանձնարարվում է 50 հեկտար տարածքի հսկում, սակայն չի տրվում հագուստ, կոշիկ, զենք և փոխադրամիջոց։ Հագուստը հայանդար 4-5 տարի առաջ ենք ստացել, այդ եղել ու ոչ մի բան չեն տեղի չէ։ Առաջ անտարապի դե հետո անտարապայ չէ, առաջ ձի տալիս էին, զենք էի կար, բայց հիմա չկա որ զենք, ոչ հագուստ։ Միայն դանձը հաստատող հաստատիղթեր ունեն, որ պահակներ են, ուրիշ ոչ մի բան չունենք, մի քանի տարի չենք ստանում։ Ոտքով ամեն անդարապան իր բաժինը ունի, իր բաժին հսկում է։ Թերի չի իրականացնում, նորմալ իրականացնում է, բայց ինչ պարտադիրը հագուստ տեղնի հակը նորա իրականացնեն։ Երկուսից միջև լուսաբաց, այսինքն անտարի պապանությունը մնում է բախտի կայմ աչք չի մնում, մնում է մարդկանց բարոյականությանը։ Իսկ թե որքանով է ճիշտ 520 հեկտար անտարտտեսության պապանման հույսը դնել մարդու բարոյական արժեքների վրա, պատասխանատուն դժվարանում է պատասխանել։ Հստակեցվում թե նման հանգամանքներում ինչպես կարելի անտարի 100%-անոս պապանություն իրականացնել, թերի աշխատանքը անտարտտեսության պետը, ջանջուրի անտարապետն ու անտարապահը բացառում են։ Նարեկ Իրակոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Ամանորին ընդառաջ ներկայացվել են հայկական ուտեստներ ու ճաշատեսակներ, նոր տարվասեղանի ավանդական կերակուրները հայ խոհարարները պահպանելու կոչ են անում։ Ավանդական ուտեստները ժամանակակից լուծումներով են։ Սեղանին ավանդական հայկական ուտեստներն են, հասարակական կազմակերպությունները ամանորին ընդառաջ սովորեցնելու են, ինչպես զարդարել տոնական սեղանն ու ինչ բաղադրատոմսով եփել համեղ ու գեղեցիկ։ Մերը այսպիսի ժուժկալ և խորուրդ ունեցող ճաշեր են։ Հայկական ծիսական ավանդույթի ընտրանի խոհարարի և ազգագրագետի սերներին են, նախարարությունների, միջազգային կառույցների, դեսպանատների, ներկայացուցիչներին ու հյուրերին տեսական ու գործնական դասեր են տալու, առաջինն ու գլխավորը հին հայկական դոլման է։ Մենք պատրաստել դոլմա, պասուց, թրբով,
պատրաստելու ենք տոնահացը, այս տարեհացը, որը շատ կարևոր է։ Կաղանդի հայկական սեղանը մշակութային սեմինարին պատմելու է նաև քաղցրավենիքի պատրաստման ու մատուցման մասին։ Ամեն ինչ հին ժամանակների մասին, ինչպես էին մարդիկ նշում ամանորը, ինչ նվերներ էին տանում ու ինչպես ընդունում հյուրերին։ Ավանդական ուտեստները ժամանակակից լուծումներով են։ Այս ավինուգով աղցանն է, բայց այս նորովի գեղեցիկ ներկայացված հայկական տարբերակով ողջայի մեջ։ Մինչև այսօր պահպանվել է տարեհացի ավանդույթը, ամանորին կտրում են գաթան և ում ընկավ մետաղադրամը նրա համար ըստ ավանդազրույցի տարին հաջողակ ու բարեբեր կլինի։ Տարեհացը եղել է տոնածիսական հաց, մեջը միջինք կա, տարբեր շրջաններում տարբեր ձևով են պատրաստել և չրերով և ընկուզեղենով։ Եվ դարեհացը գդրել են կամ նոր դարվա գիշերը կամ ամսի 13-ին։ Եվ սեղանի խորհրդանիշը ճաշատեսակների կողքին տոնածառն է, այն ամբողջությամբ տարբերվում է այսօրվա եղևնիներից, հենց ծառի տեսակով։ Խաղալիքներն էլ դարեր առաջ գունեղ ու պլաստմասե իրեր չէին, միրգ ու քաղցրավենիք էր։ Կաղանդ անունը առաջացել է հենց գախելու գործընթացից, երբ մարաններից դուն են բերել տարբեր տեսակի մրգեր, շարոցներ։ Մենք այս տոնածառին մեր կողմից ավելացրել ենք աղանց, որպես խորհրդանիշը։ Մենք հանուն ժողովրդավարության մարդասիրական հասարակական կազմակերպությունն ու մշակութային բազմազանության ապահովման ծիրանենի հանձնաժողովը մինչև օրվա վերջ կպատմեն ու կպատասխանեն ուտեստներ, վերջում ամանորի հյուրասիրությունն է։ Մարզական մեկնորություն։ Հայաստանի ֆուտզալի առաջնության 5-րդ տուրում Գյումրին հյուրընկալեց Վանաձորի Իթալգրիգին։ Հանդիպումն անցավ չափազանց լարված պայքարում և այս առաջնությունում իր առաջին պարտությունը կրեց մրցաշարային աղյուսակի առաջատարը։ Գյումրին հաղթեց 5-4 հաշվով։ Նորից գյումրեցիների կազմում լավագույնը 3 գոլի հեղինակ դարձած Արմեն Ղազարյանն է։ Ոչ ավելորդ է հիշատակելը, որ Հայաստանի առաջնության առաջին շրջանում գյումրեցիները Վանաձորում 4-13 հաշվով զիջել էին առաջատարին։ Մրցակիցն իսկապես ուժեղ էր, և հենց առաջին րոպեների ծավալվեց լարված անզիջում մրցակցություն։ Կողմերը դժվարան գնացին 2-3 հաշվի պարագայում։ Վանաձորցիներն առաջ էին անցնում հաշվի մեջ, իսկ հյուրընկալողները կանոնավոր համառությամբ խփում էին պատասխան։ Առաջի խաղակեսում մեր թիմի կազմում աչքի ընկան Գրիգոր Մկրտչյանն ու Արմեն Ղազարյանը։ Հանգստից հետո գյումրեցիները նախաձեռնությունը վերցրին իրենց ձեռքը, ու սկսվեց ճնշումը առաջատարի դարպասին։ Նորից գերազանց որակներ դրսևորեց հաշվետու խաղում Արմեն Ղազարյանը։ Նա ևս 2 գոլ խփեց, իսկ մեկն էլ ավելացրեց Արտակ Գրիգորյանը։ Վանաձորը 4 անընդմեջ հաղթանակից հետո առաջին պարտությունը կրեց 4-5 հաշվով։ Գոերակումբի նախագահ Սուքիա Սավետիսյանը։ Նա բարձր գնահատեց թիմի մարտական մտավորությունը մինչև վերջ պայքարի ցկտումը։ Արժանի խաղ ցուցադրեցին և բնական է շնորհավորում եմ մեր բոլոր ֆուտբոլասերներին, հաղթանակի կապակցությամբ Գյումրի թիմի, և կարծում եմ, որ Գյումրի թիմը ասելիքներ ունի, պետք է նման ձևով շարունակի։ Մեր այլ հարցին դե ում կարազնացներ Սուքիա Սավետիսյանը Թալգրիգի հետ մրցավեճ, վերջինս պատասխանեց բոլորին, սա կոլեկտիվ գործողությունների հաղթանակ է։ Չեմ ուզում որևիցե մեկին առանձնացնել, որտեղ իրոք բոլորն էլ նվիրված խաղում էին մինչև վերջի վայրկյանը, չնայած որոշակի հոգնածություն զգացում էր, բայց ցույց չէին տալիս, եւ առանձնացնել սխալ կներ, որտեղ սա իրոք խմբային խաղ էր եւ բոլորն էլ արժանի խաղ ցուցադրել։ Հանդիսանալով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամ, ֆուտզալ և կանանց ֆուտբոլ մարզաձևերի հանրապետական կոմիտեի նախագահը, պարոն Ավետիսյանն արդեն ապագայի ծրագրեր է կազմում կապված Հայաստանի ֆուտզալի ազգային հավաքականի առաջիկա մրցելույթների հետ։ Եվրոպայի առաջնությանը տրակապուլի լավ նախապատրաստվելու միակ գրավականը նմանատիպ ազիջում պայքարի արկայությունն է, ինչը հնարավորություն կտա արժանի խաղացողներով համալրելու ազգային ընտրանին։ Ցանկանում եմ, որ այս թիմերի այս լավ խաղը ծունտա, որովհետեւ մենք կարողանանք ֆուտզալի Հայաստանի հավաքականը նորմալ կոմպլեկտավորել, որովհետեւ կարողանանք արդեն հավաքականներ իր հետագա հաջողություններ ունենալ։ Թեև պարտությանը Վանաձորի Թալգրիգը շարունակում է գլխավորել Հայաստանի առաջնության մրցաշարային աղյուսակը հավաքած 12 միավորով։ Գյումրին երկրորդ հորիզոնականում է եւ իր ակտիվում գրանցել է 10 միավոր։ Մեր թիմը տարել է 3 հաղթանակ, մեկական ոչ ոքի եւ պարտության արկայությամբ խփել է 33 գնդակ, սեփական դարպասն ընդունելով 34-ը։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Այժմ լրահոսն այսպիսին էր, հետևեք Ազդարարի հաջորդ թողարկումներին, տեսություն։